Բարև ձեզ։ Զրույցներ կանանց իրավունքների մասին հաղորդման հերթական թողարկումն է։ Մեր քննարկումների առանցքում դարձյալ ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության և ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրենքն է։ Դե ինչպես է կիրառվում օրենքը, որոնք են արդյունավետ մեխանիզմները, որ պետք է օգնեն խնդիրների արդյունավետ լուծման համար, այս անգամ կքննարկենք սոցիալական արդարություն հասարակական կազմակերպության նախագահ Արշակ Գասպարյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Գասպարյան, մեր հրավերը ընդունելու համար։ Ձեր հասարակական կազմակերպության աշխատանքի գործունեության մի մասը փաստորեն այս ոլորտին է առնչվում, որոնք են այն ուղղությունները, որոնք կան դրանում։ Մեր կազմակերպությունը ունի հատկապես երեք ուղղություն, մանդատներ, եթե այսպես կարելի ասել։ Առաջինը քրեական արդարադատության բարեփոխումներն են մեծ մասը, և այդ շրջանակում հատկապես ազատ ազգման այլ ընտրանք պատճառտեսակների զարգացումը Հայաստանում և բանտային բարեփոխումները, այսինքն բանտային և պրոբացիոն ծառայությունների զարգացումը Հայաստանում և բարեփոխումները, մյուս մասով երեխաների պաշտպանությունը, այդ թվում նաև անչափահասների արդարադատության համակարգի զարգացման իմաստով, և երրորդը ընտանիքման բռնությունների կամ ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության ոլորտն է, որտեղ շատ ավելի մեծ ուղղությունը մեր քրեական արդարադատության մասնագետների կամ պրոֆեսիոնալների, հատկապես ոստիկանության կարողությունների զարգացումն է և բազմավոլորդ հաղորդակցումը, ինչը որ այսօր արդեն օրենքը խոշոր հաշվ պարտադրում է։ Հիմա դրանք մանրամասն ենք, ոստիկանության հետ աշխատանքում մասնավորապես ինչն է առաջնայինը համարվում։ Նախ սկսեմ նրանից, որ երբ մենք սկսեցինք ու մեզնից առաջ իհարկե բազմաթիվ կառույցներ աշխատել են այս ուղղությամբ, այն 2014 կարծեմ, թե 15 թվականից, երբ մենք սկսեցինք զբաղվել ոստիկանության կարողությունների զարգացմամբ, շատ զարմանալի իրավիճակ էր տեսակետից, որ թեպետ սոցիալ ընտանեկան բռնությունը կարծես թե և այդպիսինն է իր բնույթով սոցիալական երևույթը և ամբողջ աշխարհում նրա տերը, գլխադասային մարմինը, պետական լիազոր մարմինը, այսօր նաև օրենքով սոցիալական աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունն է, այդ ժամանակ միակ մարմինը, որը արձագանքում էր ընտանեկան բռնություններին առհասարակ ֆունկցիոնալ իմաստով ավելին, նոր վերանվանված վարչություն էր անչափահասների գործերով վարչությունը, վերանվանվեց անչափահասների կամ երեխաների իրավունքների պաշտպանության և ընտանեկան բռնության դեմ պայքարի վարչություն, և սա առաջին կարծես թե օղակն էր պետական մարմիններում, որը առհասարակ դիտարկում էր ընտանեկան բռնությունը որպես խնդիր և փորձում էր այդ խնդրին որևէ միջամտություն ցուցաբերել։ Էլի չգիտեմ Փարքաստո, թե ցավոք սրտի այդպես ստացվեց այն իմաստով, որ սոցիալական ոլորտի զարգացման կամ սոցիալական ոլորտի առաջնահերթության տալու իմ փոխարեն ավելի շատ ուժային կառույցը սկսեց դրանով զբաղվել, բայց փաստը մնում էր փաստ, որ սա առաջին կառույցն էր, որը առհասարակ որոշեց, որ կա այդ խնդիրը, իր առջև դրվեց խնդիր ընտանեկան բռնությունների կանխարգելման, բացահայտման ուղղությամբ աշխատանքների և նաև ընտանեկան բռնության նվազեցման իմաստով աշխատանքների, արդեն երկրորդային կանխարգելման իմաստով, սա ոստիկանությունն էր, և ոստիկանության կողմից, այն ժամանակ նաև ՀՀԿ Երևանյան գրասենյակի կողմից առաջարկ եղավ, հաշվի առնելով նաև մեր կազմակերպության կարողությունները քրեական արդարադատության ոլորտում առհասարակ, առաջարկ եղավ, և մենք փորձեցինք համագործակցել, և կարծես թե կարող եմ ասել որոշակի արդյունավետությամբ ինքը ընտանեկան բռնություն ոլորտը և երևույթը, նորույթը, և ասել, որ շատ մեծ առաջընթացներ կան Հայաստանում, դժվար է ասել, որովհետև դեռ պետք է տարիներ անցնել, որ ստատիստիկա հավաքվի և կարողանաս վերլուծել, որ տեսնես ինչն է ճիշտ արել, ինչը ոչ, ինչ կարգավորումներ կան ոլորտը կարգավորող իրավական ակտերում օրենսդրության մեջ առհասարակ, և ինչպիսի մարդկային ռեսուրս ունես առհասարակ պրոֆեսիոնալներ, ովքեր զբաղվեն այս շատ նուրբ խնդրով, որովհետև խնդիրը շատ զգայուն է ոչ միայն Հայաստանի համար, որ հիշում եք ինչ մեծ աղմուկներ բարձրացան, ինչ մեծ դժվարությամբ այս օրենքը կյանքի կոչվեց եւ այլ եւ այլը, բայց կարծում եմ, որ այն ժամանակ էլ ենք մենք միշտ ասել, բայց եւս մեկ անգամ կրկնեմ, որ կարծում եմ թյուրընկալում է այն իմաստով, որ միայն մենք չենք, որ ընտանիք ենք սիրում, բոլոր այն երկրները, ովքեր վավերացրել են նույն Ստամբուլյան կոնվենցիան, գոնե իմ եղած երկրներում, ես չասեմ կարդացած կամ լսած,
գոնե երկրներում, որտեղ ինձ բախտ է վիճակվել նաև աշխատել, որևէ երկիր եվրոպական ընտանիքը բնաջնջելու ցանկություն չունի խոշոր հաշվով։ Դուք նշեցիք մի ժամանակահատված 2014 թվականից, բայց օրենքը բավական ուշ է։ 17, այո։ Այո։ 2017, 17։ Այո։ Հիմա օրենքը ըստեյության բաժանարար է այդ երկու ժամանակաշրջանների միջև։ Ինչ տարբերություն ձեր աշխատանքում, ինչ նկատեցիք։ Ինչպես էր ընթանում եւ հետո։ Տարբերությունը կանոնակարգվածությունն է եւ տարբերությունը այն գործիքակազմն է, որը դրվեց օրենքով ոստիկանության վրա։ Գործիքակազմ ասելով առաջին հերթին պետք է դիտարկել երկու գործողություն. առաջնային իդենտիֆիկացիան, ռիսկերի գնահատումը, եւ երկրորդ դրան նկատմամբ միջամտությունը։ Նախկինում չկային, նախկինում ոստիկանությունը գործում էր ոստիկանության մասին օրենքի շրջանակներում, իրեն վերապահված լիազորությունների շրջանակում, հատկապես ընտանեկան բռնությունը դիտարկելով որպես կանոն հանցավորության կանխարգելման միջոց։ Այսօր եւս շատ բան չի փոխվել այդ իմաստով, բայց շատ կարեւոր առանձնահատկություն է փոխվել եւ այդ կարեւոր առանձնահատկությունն է, որ ընտանեկան բռնությունը շատ ավելի լայն երևույթ է, քան ուղղակի հանցագործություն կանխարգելել է։ Եվ այս իմաստով ոստիկանապետ օրենքի հիման վրա ոստիկանապետի հրամաններ կան մի քանի եւ ամենակարևոր կարևորագույն հրամաններից մեկը դա ընտանեկան բռնության կամ ընտանեկում բռնության ենթադրյալ բռնություն գործադրող անձի ենթադրյալ բռնության ենթարկվածի առաջնային նույնականացումն է կամ գնահատումը, թե ով է բռնություն գործադրողը, ով է զոհը եւ ինչ անել դրանից հետո։ Եվ ամենակարևոր բանը, որ օրենքը կարգավորեց, սա ընտանեկան բռնության բացահայտումից հետո պաշտպանական միջոցների կիրառումն էր։ Եվ օրենքը նախատեսեց 3 տեսակի պաշտպանական միջոց։ Դա նախազգուշացումն է, անհետաձգելի միջամտության որոշումն է եւ պաշտպանական որոշումը։ Առաջի երկուսը դրվել է ոստիկանության վրա որպես գործառույթ, եւ նախազգուշացում եւ անհետաձգելի միջամտության որոշումը կայացվում է ոստիկանության կողմից եւ անհապաղ։ Հիմա ոստիկանությունը կար, գործում էր մինչ այդ եւ ընդունվեց օրենքը։ Հիմա նրանց հզորացումը դուք ինչպես էիք իրականացնում, ինչ ուսուցումներ էր, ինչ չգիտեին, ինչն էիք համարում առաջնային։ Առաջնահերթություն դրվեց դեռևս այդ 2014-15 թվականներից, առաջնահերթություն դրվեց ընդհանրապես, որպեսզի մարդիկ կարողանան հասկանալ բռնության, ընտանեկան բռնության, օրինակ, տարատեսակները առասարակ, ինչ է հոգեբանական բռնությունը, ինչ է ֆիզիկական բռնությունը, սեռական բռնությունը, տնտեսական բռնությունը, սրանք բոլորը պետք է որևէ կերպ գիտելիքի մակարդակով այս մարդկանց փոխանցվեր։ Երկրորդ, պետք է փոխանցվեր այս գիտելիքները կիրառելու հմտությունը, այսինքն առաջնահերթության կարգով ռեալ իդենտիֆիկացիա անել, գնահատել ռիսկի գոյությունը կամ դրա բացակայությունը առասարակ։ Պետք է ընդհանրապես դիտարկել նաև ՄԱԿ-ի մի շարք փաստաթղթերով եւ ձեռնարկներով, պետք է հասկանալ, ենթադրենք դու դիտարկեցիր, որ սա բռնություն է, ինչ է պետք անել այս բռնության հետ։ Եվ այս ամբողջ 3 տարվա մեր այս վերապատրաստումների շղթան կարծես թե նախերգանքն էր եւ այն պատրաստվածությունն էր, որ օրենքը հենց մտավ ուժի մեջ։ Կարող եմ ինձ թույլ տալ ասել, որ միակ կառույցը, որը անցնցում տարավ այդ ամեն ինչը, ոստիկանությունն էր։ Սոցիալական ոլորտը չէր, կրթական ոլորտը չէր, որոնց վրա ահագին գործառույթներ կան դրած նաև օրենքով։ Միակ մարմինը, որը անցնցում կարողացավ, անցնցում նկատի ունեմ առանց մշակութային շոկի, հա, կարողացավ գործառույթ իրականացնել, սա ոստիկանությունն էր, որովհետև այն մարմինը, որը ստեղծվել էր, առաջին գործողությունները արդեն իսկ սկսել էր անել, բայց այն ժամանակ անհաշտ ընտանիքներ տերմին ունի ոստիկանությունը եւ տասնամյակներ շարունակ ոստիկանության համայնքային ծառայությունները կամ համայնքային ոստիկանությունը, նախկինում թաղայիններ կոչվածները, միշտ էս գործողությունը արել են խոշոր հաշվով ընտանեկան բռնության օրենքի տարբեր փուճուրի կոմպոնենտներ։ Ոստիկանությունը մշտապես ունեցել է իր ուշադրության կենտրոնում, ավելին դրա համար հաշվառման մատյաններ կան, կանխարգելիչ գործեր կան, պրոֆիլակտիկ գործեր են վարել ոստիկանությունը թաղայինները հատկապես, եւ սա խոշոր հաշվով ի սկզբանե նորույթ չէ, որ պետք է տեսնել
անհաշտություն։ Այլ բանը, որ պետք է հիմա արդեն, որ պիտի լիներ ընտանեկան բռնության մասին օրենքը, պետք է այս մարդկանց նաև սովորեցնել, ինչպես տարբերակել ուղղակի կոնֆլիկտ ընտանեկան բռնությունից, ինչպես ցույց տալ դրա շարունակականությունը եւ կրկնվելու հավանականությունը, ինչպես ցույց տալ դրա հիմնարար առաջնահերթությունները կամ առանձնահատկությունները եւ հետո հասկանալ, ինչպես է սա առհասարակ տարբերվում ուղղակի կոնֆլիկտից եւ վեճերից եւ ինչը պետք անել եւ ինչը պետք անելու ժամանակ ում հետ է պետք համագործակցել։ Երեխաները, որոնք ուժել են այս ընթացքում, օրինակ ընտանեկան բռնությունից, մեծահասակների բռնությունից, այս երեխաների աշխատանքը ոստիկանության խնդիր չի։ Մարդը, որը ուժել է ընտանեկան բռնության ենթարկված անձը, որը ուժել է կամ վերապրողն է այս բռնության, ոստիկանության խնդիր չի։ Ելեմ ասում, դրա համար եմ ասում, դժվար է ասել փառքաստո թե ցավոք սրտի, բայց մինչև ընտանեկան բռնության օրենքը եւ այսօր էլ եւս առաջատար դիրքերում առաջին ուրեմն ձերք մեկնողը կամ առաջին միջամտություն կիրառողը էլի նույն ոստիկանությունն է։ Ինչու է ձեր կարծիքով հենց այդպիսի մոտեցում։ Այստեղ կարծես թե պատիժն առաջնային տեղում է լինում քան կանխումը։ Ես մտածողության մի որոշ մասով ես այդ պիտի համաձայնվեմ, որովհետև նաև որպես առհասարակ քրեական արտադրության ոլորտի ոլորտում գործող անձ եւ կառույց, մեր պիտի ասեմ, որ այո, սովետական միությունից ժառանգված պետական կառույցները սոցիալական ոլորտին միշտ դիտարկել են որպես նպաստ բաժանող, փոխտվող, ինչ որ այսպես միանվագ ինչ որ բաներ անող, մեկանգամյա ինչ որ բաներ անող, եւ քրեական արդարադատությունը եւ ընդհանրապես օրենքը խախտող մարդու նկատմամբ վերաբերմունքը միշտ եղել է ավելի պատժողական։ Եվ սա դիտարկվում է քրեական արդարադատության եւ արդարադատության ըստ էության բոլոր ճյուղերում։ Եվ այս իմաստով ես հետ չեմ կարող չհամաձայնվել, բայց կա նաև առանձնահատկությունը զարգացման իմաստով։ Չեմ կարող պատասխանել հարցին ինչուի, բայց մի մասով հետևյալն է, մենք կոնցեպտների տարբերություններ ունեցանք տասնամյակներ շարունակ սոցիալական ոլորտի զարգացման առհասարակ։ Ինչ ասել է սոցիալական ոլորտը։ Արդյոք նա միայն սոցիալական աջակցություն է։ Արդյոք նա միայն սոցիալական ապահովություն է։ Եվ շատ տարբեր ի տարբերություն ոստիկանության, որը բավականին ռիգիդ կառույց է եւ իրեն շատ դժվար է ճկել, փոփոխել եւ այլն, այլ սոցիալ աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունը այս վերջի 30 տարվա ընթացքում իր տարբեր ոլորտներում կանանց իրավունքներով, ընտանիքի իրավունքով, երեխայի իրավունքով, հաշմանդամություն ունեցողների իրավունքով, ծերերի իրավունքներով ամենատարբեր ծրագրերի մեջ ներգրավվելով որոշակի տարիներ շատ շիլաշփոթ սարքեցին վերջը կոնցեպտը, որն է ուր է գնալու առհասարակ սոցիալական ոլորտը։ Վերջի 3-5 տարիների ընթացքում կարծես թե մի քիչ, որը ի դեպ վերջի մի 25 տարվա մտահղացում էր, բայց համայնքում սոցիալական աշխատանք զարգացնելը կարծես թե դառնում է կամաց-կամաց առաջնահերթություն։ Եվ իզուր չի, որ նաև մինչև այսօր 2002 թվականից առ այսօր գործող խնամակալության եւ հոգաբարձության հանձնաժողովները եւ մարմինները, այսինքն թաղապետարանը, գյուղապետարանը համայնքի մակարդակում, այս մարմինները կա ցանկություն սարքելու շատ լուրջ սոցիալական աշխատանքի հենքով գործող կառույցներ։ Սա դեռ ցանկությունն է, սա դեռ մոտեցումն է, բայց նաև մի հատ կարևոր օբյեկտիվ հանգամանք կա, որ սոցիալական աշխատանքը որպես գիտություն ասել, մասնագիտություն ասել, մասնագետները թող որոշեն, բայց այդ մասնագիտությունը որպես այդպեսին զարգացում է ապրել վերջի 5, 6, 10 տարում լավագույն դեպքում։ Այսինքն այն մասնագետը, որը պիտի գործը աներ, ի վերջո չկարողացավ անել։ Եվ վերջապես մի շատ կարևոր բան կա, որ բոլոր ոլորտներում է դիտարկվում, պրոֆեսիոնալների համայնքը ձևավորվեց ոչ թե պետական կառույցներում, այլ նրանք մնացին կամ անկախ փորձագետների կամ հասարակական կառույցների մակարդակում։ Այս երթը դու ուզում ես մանգաս պրոֆեսիոնալ պետական կառույցում չես գտնելու։ Գտնելու ես հասարակական ոլորտում։ Ուրիշ որևէ տեղ չես կարող, եւ սա եւս բնական է, ինչու, որովհետեւ անկախ մարմինները ինքնակրթման մեծ հնարավորություն ունեն։ Պետական կառույցը ինքը շատ արագ քեզ դարձնում է ոչ ճկուն, ռիգիդ, եւ այստեղ դու դժվար ես զարգանում։ Այստեղ դու մխրճվում ես փաստաթղթային ռուտինայի մեջ եւ բյուրոկրատության մեջ եւ վերջանում։ Եվ այս բոլոր պատճառներով ոստիկանությունը, որը միշտ ունեցել է նույնական խնդիր, իրար հետ չկրվեք, իրար մարմնական վնաս չհասցնեք, երեխայի նկատմամբ
բան բռնություն չգործադրեք, թույլերի նկատմամբ բռնություն չգործադրեք, եւ այդ բռնությունը ինքը դիտարկելով մեկ կամ անհաշտ ընտանիք կամ հանցավորություն, լայն իմաստով հանցավորություն, ինքը միշտ ունեցել է իր միջամտության ձևերը, եւ սրանք դարերի առնվազն վերջի 30 տարվա ընթացքում վստաբար չեն փոխվել Հայաստանի հանրապետությունը։ Հիմա դուք ասում եք անհաշտ ընտանիքներ հասկացության մասին եւ ընտանիքում բռնության, հա, գոյության մասին։ Սրանք երկու տարբեր հասկացություններ, նույնիսկ տերմինները արդեն իրենց նկատմամբ ուրիշ վերաբերմունք են ենթադրում։ Հիմա եթե մարդիկ պատկերացում ունեին, որ հա, սրանք անհաշտ ընտանիքներ են, մենք մոտավորապես այսպիսի միջոցներ ենք կիրառում եւ այլը։ Հիմա տեսնում եմ, որ վերաբերակավորում է լինում այդ անհաշտ ընտանիքում, այնքան էլ անհաշտ չէ, մի քիչ ավելի շատ է։ Ինչպես է տեղի ունենում այդ փոփոխությունը վերաբերմունքի։ Որ ասեմ, իմ նկատած է, պիտի ասեմ, որովհետև շատ կարևոր է, որ սրա մասին խոսեն նաև այս ոլորտում որոշում կայացնողները, բայց մեր սերտ հարաբերությունը այն տեսակետից, որ տարբեր կառույցների հետ համագործակցությամբ եւ հատկապես ոստիկանության հետ մինչև այս սեպտեմբեր ամիսը եւս ունեցել ենք վերապատրաստումներ Հայաստանի բոլոր մարզերում, կարող եմ ասել, որ բանը շատ մեծ դժվարություն չէ։ Շատ մեծ դժվարություն, բանը ինքը տեխնիկական լուծում է ստացել այսօր հետեւյալ իմաստով, որ այդ անհաշտ ընտանիքների հաշվառում երևույթը առհասարակ արդեն գոյություն չունի։ Եվ այդ ֆունկցիան, որը ամբողջությամբ կոչվեց ընտանեկան բռնությունների հաշվառում, սա անում է այն ստորաբաժանումը, նաև տարածքներում Հայաստանի Հանրապետության գլխավոր վարչությունը, մարկավարչությունը եւ նրա ստորաբաժանները Երևանում եւ Հայաստանի բոլոր մարզերում, որոնք նախկին էլ եմ ասում անչափահասների գործերով ստորաբաժանումների հենքով ընդլայնված կառույցներ են, այս նույն ստորաբաժանումները զբաղվում են ընտանեկան բռնություններով, այսինքն այն անհաշտ ընտանիքի հաշվառում, որպես այդպեսին սրա արդեն գոյության իմաստը չկա։ Բայց ինչն է շատ կարևոր, որ օրենքը մեզ տվեց այդ անհետաձգելի միջամտության որոշման 5 տարատեսակ, եւ սրանք հենց սրանք էին, որ հասարակության մեջ, նաեւ ոստիկանությունում, նաեւ պետական այլ կառույցներում ոչ միշտ էին եւ ոչ միշտ են առ այսօր ընկալվում միանշանակ, եւ սա հատկապես առաջինը բռնություն գործադրող անձին, բռնության գործադրված վայրից, այդ թվում իրեն սեփականության պատկանող վայրից հեռացնելն է, մինչեւ 20-րդ տևողությամբ, սա առաջի միջամտության որոշման ձևերից մեկն է, երկրորդը, որ չթույլատրել բռնություն գործադրած անձին բանանել, գալ բռնության ենթարկվածի բնակարան, տուն կամ նրա խնամքի տակ գտնվող անձանց ուսման վայր, կրթության վայր, աշխատանքի վայր եւ այլն, էս մի երկրորդ արգելքն է։ Երրորդ արգելքը շատ հետաքրքիր էլի նույն քննարկումների շատ տարաբնույթ տեղի տվող, այսինքն անհետաձգելի միջամտության որոշումներից մեկը, դա այն հերավորության սահմանումն է, որը ողջամտորեն զոհի մոտ, ընտանիքում բռնության ենթարկված անձի մոտ կարող է անվտանգության զգացում առաջացնել։ Խոսքը ֆիզիկական հերավորությունը պահպանելու մասին է, եւ այդ մետրաժներ, որպես այդպեսին, չկա սահմանված օրենքով, որովհետեւ օրենքը ասում է, որ պիտի բռնություն գործադրած անձին հեռու պահե զոհից այնքան, ինչքան որ զոհի համար ողջամտորեն կարող է լինել անվտանգության զգացում ապահովել։ Եվ դրա համար չկան 3 մետր, 500 մետր, 10 մետր, դա որոշում է, կարծես թե զոհը, զոհի համար է որոշվում, եւ որոշող մարմինը էլի ոստիկանությունն է։ 4-րդ բանը, անհետաձգելի միջամտությունը զենքի արկայության պարագայում բռնություն գործադրողի ձենքի արգրավումն է, եւ 5-րդը բռնություն գործադրողի կողմից կապերի որևէ տեսակ հաղորդակցության խափանումն է կամ արգելքը։ Եվ այս 5 տեսակը, որ նախկինում չի եղել որպես այդպիսին, կարծես թե դարձան այդ ոստիկանության կողմից միջամտության իրականացնելու հիմնարար ձևերը։ Արդյոք դա ամբողջությամբ փակում է, այսպես ասեմ, պահանջարկը, որովհետև տեխնոլոգիաները մեր ֆիզիկական տարածությունները կարծես թե նվազեցրել են։ Ենթադրենք, մարդը կարող է լինել շատ հեռու, բայց ամեն օր մի սմայլիկ ուղարկել, որից դժողը։ Այո, այո, եւ նման դեպքեր արդեն իսկ գրանցվել են ոստիկանությունում, այդ ուղղությամբ նաեւ որոշակի ներքին ծառայական քննություններ են իրականացվել եւ այլ եւ այլը, որովհետեւ ի վերջո մեր միտքը, մեր օրենսդրությունը ոչ միայն այս ոլորտում հաճախ առաջ է, քան այն ինչ որ մենք կարողանում ենք, այդ թվում նաեւ տեղեկատվական տեխնոլոգիաների իմաստով, այդ տեխնոլոգիաների զարգացվածության իմաստով,
Եվ դեռ պետք է երկար մտածել, թե ինչպես ենք օրինակ այդ նույն հաղորդակցման միջոցը, որ օրինակ նույն քրեակատարողական հիմնարկից կարող է իր կնոջը ահաբեկել։ Կամ ոչ իր կնոջը, բայց այլ ընտանեկան բռնության սուբյեկտներ լինեն, հա՞։ Քրոջը, աղջկան, որդուն, տատիկին, պապիկին, եական չի, ընտանիքի որևէ անդամ, եւ այո, աշխարհը գնալով փոքրանում է տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման պատճառով կամ շնորհիվ, աշխարհը բավական փոքրանում է, եւ մենք պիտի ունենանք ինչ-որ միջոցներ, որպեսզի կարողանանք հսկել, թե ինչպես դժվարանում եմ ասել, տարբեր երկրներ տարբեր մոտեցումներ են ցուցաբերում սրան, եւ ոչ բոլոր երկրներն ունեն կոնկրետ հեռահաղորդակցման արգելք կոչվածը։ Մեր օրենսդրությունը դեռևս ունի այս պահանջը, եւ մեր տեխնոլոգիաները պիտի դրան թույլ տան, ասենք մեր դիտողությամբ հագին աշխատանք կա անելու։ Մնացած դեպքերում եւս այնպես չի, որ շատ հեշտ է իրականացվում։ Գյուղական համայնք, Պողոսը ծեծեց կնոջը, Պողոսին հեռացրեց իր տնից, տեղ չկա մնալու, ով է հսկում ավելին, նույն 2019 թվականից մենք քրեական օրենսգրքում 17 թվականից ունենք փոփոխություններ, 353.1 հոդվածը, որը ուղիղ անհետաձգելի միջամտության որոշումները չկատարել եւ պաշտպանական որոշումը դատարանի չկատարելը համարում է հանցագործություն։ 300 ապատիկից մինչեւ 500 ապատիկ տուգանք, 1-ից 3 ամիս կալանք կամ մինչեւ 6 ամիս ազատազերկում։ Սա բավականին խիստ պատիժ է, կամ ինչ-որ մարդիկ կարող են կարծել նաեւ որ ոչ, բայց քրեականացված է կոնկրետ այս անհետաձգելի միջամտության որոշում չկատարելը։ Իրեն կարող ենք ավելի խստացնել կամ չէ, սա մի ուրիշ հարց, բայց ինքը արդեն քրեականացվեց այս արարքի տեսակը։ Եվ այս իմաստով ուզում եմ այսպես փոքրիկ ոնց որ բանի իմաստով, լրացման իմաստով նաև ասել, որ դեռևս հենց այս տարի 2020 թվականի ապրիլի 14-ին Սահմանադրական դատարանը, որին դիմել էր Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության դատարանը, ասում է Սահմանադրական դատարանը խնդրում է Սահմանադրականությունը որոշի այս մարդուն իր սեփականության պատկանող գույքից հեռացնում ես, եւ փաստորեն այդ մարդը մինչեւ 20 օր տևողությամբ անհետաձգելի միջամտության որոշման դեպքում, իսկ դատական ակտով, այսինքն պաշտպանական որոշման դեպքում մինչեւ 12 ամիս կարող է իր սեփականության իրեն պատկանող գույքի օգտագործումից ուրեմն սահմանափակվել ըստ էության, եւ ինքը չի կարող օգտագործի, եւ Սահմանադրական դատարանը գտել էր, որ չէ, իրավաչափ է, օրինաչափ է, որովհետև օրենքով է սահմանվում, որ այս մարդուն հանրային շահը պաշտպանելու համար տնից իրեն պատկանող տանից հեռացնում է, եւ Սահմանադրական դատարանը սա համարել էր օրինաչափ, անդրադառնալով քրեական օրենսգրքի 353.1 հոդվածին, որն ասում է անհետաձգելի միջամտության որոշումը, եթե չարեցիր կամ պաշտպանական որոշումը համապատասխան պատիժ է սահմանվում, ասում է, այստեղ մենք ունենք որոշակի խնդիր։ Իրականության մեջ այո, սահմանադրական է, բայց միայն հետևյալ մեկնաբանությամբ։ Եվ սա եւս ոստիկանության վրա դրեց եւս բավականին լուրջ ծանրաբեռնվածություն, եւ հիմա նորից պիտի նոր գործիքներ, նոր իրավակարգավորումներ լինեն, որովհետեւ նա Սահմանադրական դատարանն ասաց հետևյալը, ասում է, լսեք, այո, օրինաչափ է, եւ սահմանադրական ոգուն եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանի ոգուն համահունչ է, որ եթե մարդուն իր տնից հանրային շահի համար հեռացնում ես եւ հեռացնում ես օրենքով սահմանված կարգով, սա սրա հետ կարծես թե խնդիր չկա, սահմանադրական է, որովհետեւ ընտանեկան բռնության մասին օրենքը եւս օրենք է, բայց ասում է պաշտպանական որոշում է, որտեղ դատարանին տրված է հայեցողություն, հայեցողությունը հետեւյալն է, որ երբ որ մարդուն տանից հեռացնում ես, հաշվի ես առնում այդ մարդու այլ վայր գնալու մատչելիությունը, հաշվի ես առնում գույքային դրությունը, հաշվի ես առնում ենթադրյալ բռնություն գործադրված անձանց այլ վայր տեղափոխվելու հնարավորությունը եւ նրանց անվտանգությունը։ Ասում է, այս անհետաձգելի միջամտության որոշման մեջ է, երբ որ ոստիկանն է կիրառում, այլ ոչ թե դատարանը, անպայման պիտի հենց այս բաները հաշվի առնես, որովհետեւ օրինակ եթե բռնություն գործադրողը չունի բնակավայր այլ գնալու, ինքը ստիպված է գալու քրեական օրենսգրքով արգելված արարք գործելու։ Շատ լավ, նման պայմաններում ինչպես է գործելու արդյունավետ։ Եվ ես նորմը ստեղծա, եւ ես մեկնաբանությունը Սահմանադրական դատարանի բավականին կարևոր դերակատարություն ունի հենց նաեւ ոստիկանության համար, կարծում եմ, որպեսզի նրանք կարողանան գնահատել արդյոք բռնություն գործադրած անձին տեղափոխելը անհրաժեշտ է, համաչափ է եւ օրինական է, եւ երկրորդ,
արդյոք կարող են դիտարկել բռնության ենթարկված անձի եւ նրա խնամքի տակ գտնվող անձանց, եթե կան այդպիսիք, նրանց տեղափոխումը այլ վայր։ Արդյոք կա նման տեղ եւ արդյոք այդ մարդկանց նման տեղ տեղափոխելը կլինի անվտանգ բռնության ենթարկված անձի համար։ Սրանք բոլորը գնահատողական բաներ են եւ ոստիկանության համար ամենամեծ, ամենասահմրկեցուցիչ պատասխանատվությունը, որ տրվել է միանձնյա որոշում կայացնելու լիազորություն։ Սա ամենամեծ մարտահրավերն է, որ ոստիկանությունը ընտանեկան բռնության շրջանակում, հատկապես ընտանեկան բռնության մասին օրենքի շրջանակում բախվել է, որովհետև ինքը պիտի որոշի ընտանեկան բռնություն կա թե ոչ, ինքը պիտի որոշի արդյոք անհետաձգելի միջամտության հիմքեր կան թե ոչ, իսկ այդ հիմքերը օրենքը տալիս է, որ կյանքը եւ առողջությունը պաշտպանելու նպատակով պիտի կիրառես այս անհետաձգելի միջամտությունը, դրանից հետո ինքը պիտի կիրառի այդ ընթացքում, իրենք ունեն ոստիկանապետի հրամանով սահմանված կարգով, ուրեմն ռիսկերի գնահատման գործիք, որով պիտի տեսնի արդյոք նախկինում էլի եղել է բռնության որ տեսակն է եղել, հոգեբանական տեսակն է եղել, ֆիզիկական տեսակն է եղել եւ այլն, այս բոլոր տեսակներից հետո ինքը պետք է անհապաղ որոշում կայացնի եւ իր որոշումը անհապաղ կատարման ենթակա է։ Ավելին, եթե անհետաձգելի միջամտության որոշում է կայացնում բռնություն գործադրող անձին տանից հեռացնելու, ոստիկանին տրված է ուղիղ պարտականություն սպասել այնքան, մինչև բռնություն գործադրողը կհեռանա, նոր ինքը պիտի հեռանա։ Կարողացա ասել, սա լրջագույն մարտահրավեր է ոստիկանության համար, լրջագույն հատկապես պրոֆեսիոնալ պատրաստվածության իմաստով։ Այսինքն մարդիկ, որոնք քրեական օրենսգրքի մի քանի հոդվածների հետ են աշխատել միշտ, չգիտեմ, բռնության ամենատարբեր ձևերը, բայց չգիտեմ, մարդու դեմ ուղղված հանցագործությունները, նյութերը կազմել են, տվել են հետաքննիչին, քննիչը դատախազին, եւ շատ արագ էս գործողությունները կատարվել են։ Հիմա ինչ որ գործողություն է, որտեղ կարող է հանցակազմ չլինել, հանցագործություն որպես այդպեսին կարող չլինել, բայց լինել ընտանեկան բռնության ձև, որտեղ կա մարդու կյանքի եւ առողջության վտանգ, եւ այդ վտանգը պիտի գնահատի ոստիկան, հա, որքանով է, եւ այդ վտանգի ցուցիչներ դեռ պիտի մշակվեն, որ հասկանանք այս վտանգի ինչքանով է վտանգ, ինչքանով է համաչափ, եւ ինչքանով է իր կայացրած միջամտության որոշումը անհետաձգելի համաչափ այն նպատակին, որ ինքը ուզում էր հասնել։ Իսկ սա ամբողջ աշխարհում բավականին լուրջ իրավաբանական քրեական արդարադատության ոլորտի հոգեբանության, կրիմինալոգիայի, սոցիալական աշխատանքի լուրջ կուրսեր անցած մարդիկ են։ Ենթադրում եմ, որ այդ օրինակները եղել են արդեն պրակտիկայում։ Դա, այո, ինչպես են վարվել։ Բազմաթիվ։ Վարվել են։ Դու քզորացմամբ ես զբաղվում ոստիկանը, ինչպես է քզորացրել, որ դուրս գան այդ իրավիճակից։ Օ, այն ժամանակ, երբ որ հզորացնում էինք, մենք տալիս էինք ինչ-որ ցուցիչներ, որոնցից մի մասն են այսօր իրավական կարգավորում ստացել, ցավոք, եւ հիմա դեռ աշխատում ենք այդ ուղղությամ, որպեսզի գործիքակազմը դարձնենք ավելի պատկառելի եւ ավելի բան, այսպես վալիդ, որպես այդպեսին, բայց դրա համար պետք է ժամանակ անցնի եւ այս 3 տարին բավարար ժամկետ է, որպեսզի կարողանանք հասկանալ, ինչումն ենք սխալվում, ինչ ենք թուլացել, ինչն ենք վատանում, եւ դժվարությունները հատկապես գյուղական համայնքներում կան, եւ դեռևս արկա են այդ դժվարությունները, եւ դրանցով պիտի հասկանանք, ինչպես ենք զբաղվում, եւ դա միայն ոստիկանության խնդիր չի։ Մեծագույն խնդիրներից է, որ նույն սոցիալական աշխատողները պիտի լինեն գիշերային ժամերին, հատկապես բռնությունների դեպքում ահազանգով մեկնում է ոստիկանական խումբը։ Գիշեր 3-ից 6-ից հետո սոցիալական աշխատող չես գտնում։ Իսկ իրենք պետք է երկուսով գնան, եւ սոցիալական աշխատողը որպես կյանքի դժվար իրավիճակում գտնվող ընտանիք ինքը իր կարիքների գնահատումն անի, ոստիկանը իր։ Եվ բայց շատ հաճախ այս համագործակցությունը շատ դժվարանում է, որովհետեւ սոցիալական աշխատողներն աշխատում են իրեն ժամերին, որտեւ իրենք համայնքային ծառայող են, համայնքային ծառայությունը սկսում էին ավարտում 6-ին։ Ոստիկանի աշխատանքը չի ավարտվում, սկսվում է առավոտից, վերջանում 30 տարի անց, չգիտեմ։ Ու այդպես։ Բայց դժվարությունները նույն ելեմասում, հատկապես մարզերում կան, որ տնից հանելը խնդիր է, տուն վերադարձը խնդիր է, խնդիր է բազմաթիվ բաներ, որոնք ոստիկանության շատ խնդիր չեն, բայց այդ մարդիկ ինչ-որ ձևով փորձում են բանակցային գործընթացներով լուծել,
որովհետև այդտեղ կա կադաստրի խնդիր, այդտեղ կա ապուրինի տան խնդիր, անհասկանալի է տունը ումն է եւ այլ եւ այլ բազմաթիվ էսպիսի խնդիրներ կան, բայց ոստիկանությունը փորձում է առնվազն գոնե մարդու կյանքը առողջությունը փրկելու համար այդ գործիքները իրենք օգտագործում են։ Այդ գործիքներում արդեն իսկ մեր վերլուծությունները ցույց է տալիս, որ ինչ-որ ցուցիչներ ճիշտ չեն աշխատում, եւ այդ ցուցիչները պետք է փոխել եւ գնահատման համակարգը եւս պետք է փոխել։ Ինչպես կփոխեիք դուք, ինչ առաջարկ եք անում։ Ճիշտ ասած, հիմա չեմ ուզում շատ երկարացնել, բայց որտեղ շատ մասնագիտական մասին գնա, բայց ենթադրենք ունեն 21 ցուցիչ, կրիտերիա կամ ֆակտոր ավելի շուտ, այդ ֆակտորների մի մաս հայաստանյան չի շատ օրինակ, հա, չգիտեմ, օրինակ կենթանիների նկատմամբ վնաս հասցնելը։ Օրինակ այդպեսի ցուցիչ կա, որը բանա եվրոպական ստանդարտներով ցուցիչներ են, այսինքն ընդհանրական ցուցիչ է, որտեղ ցույց է տալիս մարդու բռնություն գործադրելու հակումը առհասարակ իրենից դուրս երևույթների, մարդկանց էակների, արարածների նկատմամբ։ Ուղղակի մեր մոտ դա շատ հաճախ չի։ Այս գործիքը հիմնականում կանանց համար է, իսկ մեր ընտանեկան բռնության մասին օրենքը նաև ենթադրում է, որ կարող է լինել բռնության ենթարկվածը տղամարդ, կարող է լինել պապիկ, կարող է լինել անչափահաս, կարող է լինել, եւ այդ գործիքների ցուցիչների մի հատված, մի ստվար հատված, այսինքն մոտավորապես 60%-ը վերաբերում է միայն կանանց, եթե բռնության ենթարկվածը կին չի, այդ 60%-ը ըստ էության բան չի, ռելևանտ չի տվյալ բռնության ենթարկված անձի խմբի համար, օրինակ տարիքային կամ սեռային, հա։ Եվ սա ամբողջությամբ պետք է վերանայել։ Կան ցուցիչներ, որոնք իրենք ակտուարական գործիք են, այսինքն վերջում ինչ որ գումար են հանում, այդ գումարով փորձում են որոշել, բայց կան ցուցիչներ, որոնք իրենցով բալային համակարգը ամբողջ պիտի փոխվի, որովհետև օրինակ նախկինում հղի ժամանակ ծեծ ուտելը կնոջ, որ ասում է այո, այսինքն բռնություն գործադրող անձի կողմից էլի հղի կնոջ նկատմամբ բռնություն գործադրելը, այլ ֆիզիկական, սա ցուցիչ է, որը հենց այդ ընտանեկան բռնության անհետաձգելի միջամտության մենակ է ցուցիչը, կարող է բավարար լինել անհետաձգելի միջամտություն կիրառելու համար, իսկ մեր իրավական ակտը մի քիչ տարընթերցման տեղի է տալիս, այսինքն այս բոլոր ցուցիչները պետք է բերել մի վիճակի, որ իրենք լինեն ռելևանտ մեր ընտանեկան բռնության օրենքով սուբյեկտների համար բոլոր, եւ իրենք լինեն վալիդ, այսինքն այն որոշումը, որ կայացնի ոստիկանը, լինի վալիդ տվյալ իրավիճակի եւ տվյալ անձի համար, ասես եթե ասես այս մարդը կարող է բռնության զոհի նկատմամբ ունենա զոհի ակյանքի եւ առողջությանը վտանգ սպառնալ, այս ռիսկը պետքա շատ վալիդ լինի այս անձի համար, որպես իր կայացած որոշումը անհետաձգելի միջամտության համընկնի նպատակին, եթե նպատակը ուրիշ բան է, քան կյանքը եւ առողջությունը պահպանելը, ուրեմն սխալ որոշում ես կայացրել, ուրեմն կամ գործիքը լավը չի, կամ դու լավ մասնագետ չես։ Շատ լավ։ Սոցիալական արդարություն իրականացնելը, այս դեպքում մենք խոսում ենք միայն օրենքի մասին, բայց մի օրենքի կիրառումը միայն զուտ օրենքի շրջանակից եւ մասնագետներից կախված չէ, նաեւ ընկալումներից է կախված, որովհետեւ մարդիկ, այո, բայց մարդիկ նաեւ շատ լավ մասնագետ են երկուսն էլ, բայց նրանք սուբյեկտիվ ընկալման տարբեր առանձնատկություններ կարող են ունենալ։ Ուրեմն մենք ինչ ենք հասկանում լավ մասնագետ ասելով, լավ մասնագետ ասելով, դուք խոսեք, ենք ասում, լավ մասնագետ ասելով, որը պիտի լինի չափանիշը։ Հա, լավ մասնագետ ասելով մենք խոսում ենք առհասարակ ուրեմն էթիկայի նորմերով առաջնորդվող մասնագետների մասին։ Սա վերաբերում է բոլորին, ասենք քննիչի դեպքում կամ նույն ոստիկանի դեպքում, որը հարցաքննություն կամ հարցազրույց է վարում, նրա մասնագիտական ամբողջական հոլիստիկ պատկերի մեջ միայն ճիշտ հարցադրումներ տալը շատ փոքր մասն է։ Այսինքն սա շատ կարևոր մաս է, որ դու ասես մասնագետ է, բայց այս մասնագետը եթե չունի էթիկայի կոդեքս, որով առաջնորդվում է, եւ այդ էթիկայի կոդեքսում հավասարության սկզբունքը, ոչ դիսկրիմինացիոն սկզբունքը, պրոֆեսիոնալ որոշումներ կայացնելու սկզբունքը նախատեսած չի, մենք պրոֆեսիոնալի մասին չենք խոսում, մենք խոսում ենք մարդու մասին, որը 4 հատ գրված հարցը կարողանում է տալ։ Իսկ մենք երբ որ ասում ենք պրոֆեսիոնալ ենք պատրաստում, մենք պրոֆեսիոնալ ենք պատրաստում, որպեսզի մեր դիրքորոշումները անկախ դրանից վերջապես ոստիկանը եւս մեր քաղաքացին է, ֆորմահակած, նույն մսից արյունից, նույն արժեհամակարգով, նույն դիրքորոշումներով, բայց իզնից ու ձեզնից տարբերվում է, որովհետեւ ինքը պիտի առավել անաչառ լինի իր կայացած որոշումներում, անկախ դրանից դիմացինը
ինչ ազգություն ունի, անկախ նրանից դիմացինը որ համայնքից է Հայաստանի Հանրապետության, անկախ նրանից ինչ հագուստ ունի, անկախ նրանից ինչ բառապաշար ունի, անկախ նրանից ինքը հարբեցողության հետ ծեր ունի, թե ոչ, եւ այդպես շարունակ։ Եթե մենք չենք խոսում այս բանի ինտեգրալ համակարգի մասին, որը այդպես professional integrity կոչվածն է, հա, անգլերենով, դա բայց դա այն holistic integral բանն է, որակների եւ առանձնահատկությունների համախումբն է, որը մարդուն տալիս է պրոֆեսիոնալ կոչվելու իրավասություն։ Հիմա ձեր գնահատումները ինչպիսի արդյունքների են բերել, որքանով է մասնագետը, ձեր այն մարդիկ, ովքեր ում առիջվել եք, որքանով են մասնագետները կարողացել առանձնացնել իրենց պրոֆեսիոնալ հատկանիշները անձնային հատկանիշներից։ Ունենք շատ լավ հաջողված դեպքեր եւ Երևանում եւ Վայոց ձորում եւ Գեղարքունիքում ունենք շատ հաջողված դեպքեր եւ ունենք այդ նույն մարզերում եւս, այդ նույն համայնքներում եւս դեռ եւս չհաջողված դեպքեր։ Եվ այդ չհաջողված դեպքերի մեջ շատ բան են, նույնական են նաեւ այդ խնդիրները, իրենք մարդով կարող է շատ տարբեր են, բայց խնդիրը շատ նույնական է, այդ հիմնականում ընկալում է, որովհետև այո, մենք ունենք նաև խնդիրներ եւ սա ոստիկանության ներքին գնահատման խնդիրն է իր աշխատակիցների, բայց եթե բարձրաձայնեմ, ապա դեռ շատ ճանապարհ ունենք գնալու այս ուղությամբ եւ խորքային մասնագիտական գիտելիքներա պետք է այս ոլորտում ուղղակի լավ ոստիկան լինել, նախկինում կատարած գործողությունները կարող են անհրաժեշտ լինել, բայց ոչ բավարար։ Այստեղ պետք են խորքային որոշակի գիտելիքներ, ելեմ ասում, կրիմինալոգիայի, հոգեբանության, սոցիալական աշխատանքի իմաստով, եւ մենք դեռ երկար ճանապարհ ունենք սրա հետ։ Ունենք հաջողված դեպքեր, երբ իրապես դու տեսնում ես, որ այո, ինքը կարող է շատ ընդունում է կամ չի ընդունում ես ընտանեկան բռնության երևույթը, կանոնակարգումները եւ այլն, բայց շատ կարողացել է իր բանը էթիկայի շրջանակներում շատ ճիշտ որոշումներ կայացնել, արդյունավետ որոշումներ կայացնել։ Սրանք շատ են թե քիչ հարաբերական է, որովհետև ունենք, չգիտեմ, մոտավորապես 300 ոստիկան ես գործանող, 50 մոտ հոգումոտ շատ լավ է ստացվում, այն մյուս 60-70 հոգումոտ ոչինչ, վատ չի, կան մի, չգիտեմ, ինչ որ տասնյակ մարդիկ, որոնց մոտ դեռ ուղակի չի ստացվում, եւ սրա համար դրա այս նպատակով էլ նաեւ շատ փոքր մեր ջանքերով էլ, որ ոստիկանության կրթահամալիրում վերապատրաստումների մեջ արդեն գործող ոստիկանների վերապատրաստման պլանում կա նաև այս ընտանեկան բռնության ինչ որ հատվածը, չեմ հիշի հիմա այն ժամանակը հատվածը տրված, այն ժամանակ է տրված բաների կոնկրետ այս թեմային, բայց կա նաև կարծես թե ոնց որ ինստիտուցիոնալացված փոքրիկ գործողություն, որ գոնե այդ կրթահամալիրը, որը վերապատրաստում է իր կադրերին տարին մեկ անգամ, գոնե այդպես բան, կարծում եմ քիչ է, բավարար չի այն ժամանակը, որ տրված է, բայց դա կարելի է արդեն զարգացնել, սա ուրիշ բան։ Սա արդեն պետք է տեսնել ոստիկանության համապատասխան լիազոր ղեկավար կազմի հետ քննարկումների արդյունքում հասկանանք իրենց վերլուծությունները եւ մեր վերլուծությունները որքանով են նման ու տարբեր։ Շատ լավ։ Երբ ընդունվում էր օրենքը, բավական աղմուկ հանեց եւ կողմ եւ հակառակորդ կողմեր կային, երկուսն էլ ունեին իրենց հիմնավորումները։ Հիմա ինչպես պետք է աշխատել նույն մասնագետները, միջոցները ինչպես պիտի կիրառել, որ երկու ծայրահեղությունների ձեռք մնալ եւ հավասարակշռություն հաստատել։ Ի վերջո լուծել խնդիրները եւ ոչ թե նոր խնդիրներ առաջացնել։ Վախենամ, չունեմ դրա մի արժեք պատասխանը, բայց նախ այն հարցի սկզբնական հատվածին արդեն ուզում եմ չանրադառնալ, որովհետև ըստ էության մենք օրենքը ունենք։ Ունենք, այո։ Ծայրահեղ դրա բացասական կողմը, ծայրահեղ դրա լավ կողմը, մենք ունենք քրեական օրենսդիրք, որը ծայրահեղ վատ է օգտագործվել 30 տարի շարունակ։ Այսինքն օգտագործման խնդիրը ոչ թե միջոցների, այլ օգտագործողնով է, այստեղ ամենակարևոր խնդիրն է, եւ սա է, որ մենք տևական ժամանակահատված պիտի տրամադրենք եւ ենթադրենք, որ մենք պիտի դա ունենանք, այդ ճոխությունը կարող են մեզ, չենք կարող շատ երկար թույլ տալ, որ երկար ժամանակ տևի, բայց մենք պիտի ունենանք ինչ-որ ժամանակահատված հասկանալու համար ընդհանրապես այս օրենքի կիրառման դժվարությունները, մարտահրավերները, ռիսկերը, բայց նաև սրա տված սոցիալական արդյունքը որն է։
որովհետև շատ հասարակական կազմակերպություններ նաև դժգոհում էին, որ ինչու է նաև համերաշխություն բառը մտել այս օրենքի անվան մեջ, որտեղ ընտանեկան բռնության կանխարգելման չի, նաև բռնության ենթարկված անձանց և բռնություն գործադրողների ընտանիքների համերաշխության մասին օրենքն է, և այս օրենքը շատ տարբեր է Եվրոպայի այն երկրներից, որտեղ Ստամբուլյան կոնվենցիան վավերացրել են, և որպես այդպիսին մեդիացիա երևույթը կամ հաշտարարությունը, որը մեր օրենքում մտած է, և աջակցության կենտրոնի խնդիրն է, սա մի առանձին մարմին է, որ պիտի գործի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ենթակայությամբ, այս կենտրոններին տրված է հաշտարարություն իրականացնելու խնդիր, և ոչ բոլոր երկրները սա ունեն, որովհետև ենթադրվում է, որ արդեն եթե բանը հասել է նրան, որ ոստիկանությունը միջամտում է, ոստիկանությունն է սկսել զբաղվել ընտանիքով, այստեղ հաշտությունը մի քիչ դժվար երևույթ է, բայց դա լավ է, որ մենք ունենք օրինակ նաև այս հաշտեցման կոմպոնենտը, և որքան էլ որ այս սրանով փորձել են նաև բան կոնսենսուս մտցնել է ծայրահեղ բացասական գնահատող հասարակության և ծայրահեղ դրական գնահատող հասարակության միջև, կարծես թե, բայց մեզ ինչ-որ ժամանակ է պետք, դրա համար ես հարցին ուզում եմ չանրադառնալ, լավ է թե վատ, մենք ունենք այս օրենքը, և սրանով ուզենք թե չուզենք, պիտի զբաղվեն բոլոր լիազոր մարմինները, որոնք նախատեսված են աշխատանքի սոցիալական հարցերի նախարարություն, ոստիկանություն, կրթություն, այսօր արդեն նաև դեպ մշակույթ, սպորտ, երիտասարդությունը իր մեջ ներառյալ, առողջապահության նախարարություն, որտեղ հատկապես սեռական բռնության ենթարկվածների վերաբերյալ գործառույթներ ունեն այդ մարդիկ անելու առողջապահության ոլորտը, ինչ որ ժամանակ հետո կարելի է գնահատել, այդ ինչ որ ժամանակը կարող է արդեն այսօր էլ է, այսօր եկող տարի, ենթադրաբար 3-5 տարին, այդ են նորմալ ժամանակահատվածն է, որից հետո կարող ես հասկանալ, լավ ինչ որ բան ստացվես թե չէ, մենք օրենքի մակարդակով բաներ ունենք փոխելու թե չէ, իմաստ կա փոխելու թե չէ, թե իմաստ կա այս օրենքը թողնել այդպիսին, բայց կատարողական հատվածի օրենսդրությունը, այսինքն կառավարության որոշումներից մինչև նախարարի հրամաններ և ցուցումներ, դրանք որոշակի փոփոխենք, որպեսզի այս մարդիկ կարողանան առավել արդյունավետ աշխատել, թե պետք է փոխել նաև անձնակազմ, որովհետև այն անձնակազմը, որը կա, միգուցե այս գործի համար չի, այս ոստիկանությունը ևս պիտի անպայման հաշվի առնի, որովհետև կարող եկան մարդիկ, որոնք այս գործի համար չեն եղբայր, այս ֆունկցիան իրենց չի, այս մարդը սրանով ինքն էլ չի ուզում զբաղվի, և պետք է տեսնել այլ տեղ այս մարդուն տեղափոխելու, և պետք է մի օր ի վերջո զարգանալ, ասեմ, թե փոփոխվել, ասեմ, այնքան, որ այս գործով զբաղվեն շատ լավ կրիմինալոգիական, հոգեբանական գիտելիքների կամ սոցիալական աշխատանքի գիտելիքներ տիրապետող մարդիկ։ Հիմա դուք դրա անհրաժեշտությունը տեսնում եք։ Իհարկե կա, իհարկե կա։ Ես որ ասում եմ, շատ ինչ-որ մասի մոտ շատ լավ ստացվում է անելը, ստացվում է, որովհետև իրենց հետևում հետագից ունեն բարեխիղճ և իրական ոստիկանի, ոչ թե մեկի, որը զբաղված է քանդելով, այլ մեկերի մասին եմ խոսում, ովքեր բարեխիղճ են, ոստիկան են, ով իրապես դիմացինի կյանքն ու առողջությունը գնահատում է հանրային շահ, և այդ հանրային շահը ճիշտ կարողանում է իոքուտ էս հանրային շահի, կարողանում է ճիշտ որոշումներ կայացնել, մենք ունենք այսպիսիները, բայց այս մարդկանց գործողությունները այսօր արդյունավետ կարելի է համարել, լեմ ասում, շատ լավ բարեխիղճ նախկինում էլ եղած ոստիկանի հաշվին, բայց այն գործողությունը, որ ինքը պիտի պլանավորի նաև սոցիալական ոլորտի մասնագետների հետ միջամտությամբ, այն ձևը, որ ինքը պիտի կարողանա իդենտիֆիկացնել այդ բռնությունը, այն միջամտությունների պլանը, որ իր մոտ պիտի լինի, այն վերահսկողության ձևը, որ ինքը պիտի իրականացնի բռնություն գործադրողի և բռնության ենթարկված անձյանց հետ, սրանք գիտելիք են ուզում, էլի գիտելիք են ենթադրում, և այդ գիտելիքները ոստիկանությունը չի տալիս, և այստեղ ցա պարտավորել չէր ոստիկանությունը, իր համար այդ ոլորտը, և դժվար է մտնել, ի վերջո նուրբ կամաց է, և հա շատ վտանգավոր, շատ նուրբ բան է, ի վերջո, որովհետև մենք բոլորը սովոր ենք, որ բժիշկը դե լավ սոցապից ինչ-որ մարդ կգա, դե լավ ընտանիք թողնում ես, ոստիկան, որը գալիս է ուզում է հասկանալ դու երեխուդ ծեծում ես թե չէ, կամ կնոջը ծեծում ես թե չէ, կամ ոնց ես վերաբերվում, դե մեզ մեջ էլ, մեր մեջ է պիտի ինչ-որ բաներ փոխվեն, և ժամանակի հարց է, և ընթացիկ թերությունները ևս կարծում եմ մի մաս օբյեկտիվ է,
իհարկե ընդամենը մի մաս, որովհետև այն, որոնք օբյեկտիվ չեն, այն մոտեցումը, որ ունեն նաև դատարանները, եւ ընտանեկան բռնությունը առհասարակ այդպես չեն դիտարկում որպես երևելի երևույթ, գոնե ինձ հասանելի, այսինքն վերլուծության հասանելի դատական ակտերը, այստեղ մենք ունենք ամբողջ քրեական արդարադատության հետ փոփոխությունների հասնելու մեծ ճանապարհ, երկար ճանապարհ, շատ։ Մասնագետը շատ լավն է, ենթադրենք միջոցները շատ լավն են օրենսդրական, բայց մարդը նաև իր անձնական կյանքը ունենալու իրավունք ունի։ Ինչպես պիտի տեղի ունեն այն հաղորդակցությունը, որ մարդը վերջը կարողանա բացատրել ինչ է կատարվում իր հետ և դրա մասին որոշումները արդյունավետ լինեն։ Եվ եթե որոշակի դետալներ չլինեն այդ պատմության մեջ, գուցե որոշումներն էլ սխալ լինեն։ Ինչպես պիտի տեղի ունենա այդ հաղորդակցումը ընտանիքի հետ։ Հաղորդակցումը պետության եւ ընտանիքի նկատի ունեք, թե այս դեպքում ոստիկանն է առնչվում առաջինը, ոնց ինչպես հասկանում եմ այս դեպքերում, ոստիկանի, սոցիալական աշխատողի եւ այլն։ Այդ դեպքերի հետ հարցը ճիշտ հասկանում եմ, ներողություն։ Ոստիկանի եւ ընտանիքի միջև երկխոսությունը ինչպես պիտի լինի։ Եթե կան, չէ՞, ասա այսպեսի դեպք կա։ Հենց դա է, որ խոսում ենք պրոֆեսիոնալիզմի ինտեգրիտիի մեջ, այսինքն այդ ամբողջական պատկերի մեջ, որ էթիկական նորմերով պարուրված պիտի լինի այդ ոստիկանի գործառույթը, դա իր պրոֆեսիոնալության ամենամեծ կտորներից մեկն է։ Այսինքն ես այստեղ ուրիշ մի քիչ ավելի լայն երկխոսություն եկեք դիտարկել։ Այո, այո։ Եվ այս լայն երկխոսությունը ընդհանրապես պետության երկխոսությունն է քաղաքացու հետ, որը դրված է այսօր մեծի մասամբ հասարակական կազմակերպությունների վրա, եւ սա ամենաճիշտ լուծումը չի։ Ոչ թե ճիշտ լուծումը չի, այլ ամբողջական չի, բավարար չի, որովհետեւ այո, մենք հասարակական կազմակերպություններով համայնքներում մխրճված, այսպես ասած, մի բան, որ պետությունը ցավոք սրտի չի կարողանում անի, այդ մասը փորձում ենք փակել ֆոկուս խմբերով, չգիտեմ, ինչ որ դպրոցական միջավայրում, սպորտային միջավայրերում, աշխատանքի, չգիտեմ, ինչ որ sense խմբերում կախված նրանից, թե ինչ մանդատ ունես, ինչ ծրագիր ես իրականացնում, ինչ գաղափար ունես առհասարակ տեսլական, այսպես ասած, ունես, այդ անում ենք մենք, լավ, ինչ որ հասարակական կազմակերպությունները անում են 5-10-15, բայց ընտանիքը եւ ընդհանրապես մի բան, որ անունը օրենք է, ինչ որ այդ օրենքը բացի պետության եւ իրավունքի մասով սահմանումը, օրենքը իրար հետ պայմանավորվածություն է։ Եվ եթե պետությունը ինձ ու ձեզ չի ասում, ինքը ինչ է պայմանավորվել, որ մեր ընտանիքները ինչպիսին պիտի լինեն եւ ինչու, շատ բարդ է, որ անգամ եթե ես, չգիտեմ, շատ օրինա հնազանդ քաղաքացի եմ եւ այլն, դժվար է բանանել, էլի ճիշտ ընկալել այն պետական մարմնին, դա ոստիկանն է, թե սոցիալական աշխատողը, այլ ինչի։ Դժվար է ճիշտ ընկալել այն մարմնին, որը գալիս է քո շատ ինտիմ ոլորտը մտնում եւ սա ընտանիքն է։ Սա ամենափակ տեղն է, ընդ ամբողջ աշխարհում ամենափակը։ Եմ ասում, հայաստանյան ընտանիքի կամ ասիական կամ, չգիտեմ, եվրոպական ընտանիքների ընտանիքը մի բան է, որ ամենաինտիմ հատվածն է եւ այդտեղ ամեն մեկը չի որ պիտի մտնի, եւ այդտեղ ոչ թե ամեն մեկը, ընդհանրապես բացառիկ դեպքերում պիտի պետությունը իրավազորություն եւ իրավասություն ունենա մուտք գործել։ Եվ մենք պիտի հասկանանք, որ հենց պետությունը սկսեց մուտք գործել, ինչը բացառիկ բան է տեղի ունեցել։ Այս բացառիկությունը ո՞նց ենք ֆիքսելու։ Այս բացառիկությունը ինչպես ենք իրավական ակտերով կարգավորելու։ Սա պետության խնդիրն է, եւ հետո սրա մասին ինձ ու ձեզ հետ խոսելը։ Պետությունը ինձ ու ձեզ հետ խոսելու ամենատարբեր կարգավորումները գրված եւ չգրված ձևերն ունի, ինձ ու ձեզ հետ հաղորդակցվելու սկսած մեր թաղապետ կոչվածներից մինչեւ վարչապետի լայֆեր։ Էական չի թե այդ որ ձևն է, բայց շատ էական է, որ քաղաքացին պատրաստ լինի նորարարությանը, պատրաստ լինի այդ նորամուծությանը, որովհետև ամեն մեկը ինտերնետից քաշում է Ստամբուլյան կոնվենցիան եւ իր ստացած գիտելիքների, դաստիարակության, արժեհամակարգի դիրքորոշումների, կարդացած գրքերի գեղարվեստական նաեւ այդ ինչ որ արժեհամակարգում ինքը փորձում է վերլուծություն անել։ Եվ այդ վերլուծություն անողները փողոցից, համայնքից մինչեւ մեր տներ սկսում են վերլուծություններ անել, բայց սա միակ մարմինը, որ ինձ ու ձեզ պիտի ասի վերջի ինքը ինչ է ուզում, ինչ էր ուզում սրանով անել, սա համայնքային քննարկումներն են, որ ինքը պարտավոր էր անել ու չի արվել։ 1-2 անգամ 30 հոկով հավաքվել խոսելը, սա հանրային քննարկում չի։ Բան, որը կոնցեպտուալ բան է փոխում ընտանիքում,
եւ կոնցեպտուալ բան ես փոխում ոստիկանության մեջ, դրա մասին պիտի քաղաքացին իմանա։ Եվ սրա երկխոսությունը քաղաքացու հետ, եւ ոչ միայն սրա։ Նայեք, որևէ փոփոխություն քաղաքացու հետ հանրային քննարկման դրված հարց չի։ Շնորհակալություն, պարոն Գասպարյան, բարդ է, բայց անհնար չէ քննարկել։ Շնորհակալություն, այսպեսին էր մեր այսօրվա թողարկումը։